Lena Nazarian. Շնորհակալություն, հարգելի տիկին Վարդապետյան. Իսկապես շնորհակալ եմ, որ արդեն այլ հարցի շրջանակներում ներկայացրեցիք այն հարցը, որը ինձ իսկապես հետաքրքրում է, բայց կուզեմ շարունակենք։ Հիշեցնեմ, ինչի մասին է խոսքը, մինչ այս պահը վարչապետի հանձնարարությամբ, որպես վարչապետի օգնական, ձեզ վստահված է եղել տարիներ առաջ բանակում խաղաղ պայմաններում զինծառայողների մահվան աղմկահարույց քրեական գործերի ուսումնասիրություն։ Արդեն ասացիք, որ 8 գործերից 4-ի ուսումնասիրությունը ավարտված է եւ նոր քննություն պետք է լինի այդ գործերի հետ կապված։ Արդեն ընթացքի մեջ է, շատ լավ։ Հիմա դուք որպես գլխավոր դատախազ, եթե ընտրվեք, պատրաստ եք նոր քնչական խումբ ստեղծել, որովհետեւ այս վարչապետի կողմից ստեղծված ոչ այս խումբը, աշխատանքային խումբը, փորձ եղել է քնչական կոմիտեում վերհանել խնդիրները, բայց չի հաջողվել եւ ծնողները դժգոհ են մնացել, ասելով, որ քնիչները, որոնք տարիներ շարունակ, 14 տարի շարունակ քննել են այս գործը, այլևս չունեն շահագրգռվածություն, հետաքրքրություն, իսկապես բացահայտելու գործերը։ Եվ նաև ունեն ձևավորված համոզմունք, որ ոչինչ հնարավոր չէ այլևս պարզել։ Ինչ եք մտադիր անել դուք որպես գլխավոր դատախազ եւ ինչպես վարվել այն քնչական խմբերի հետ, որոնք ունեն լիարժեք ձևավորված համոզմունք 14 տարի չբացահայտված գործերի վերաբերյալ։ Շնորհակալ եմ։ Կազմակերպարևական ձևի տեսանկյունից քնչական խմբի մասին խոսելը, կարծում եմ, թույլ կտակ, սխալ չընկալվի հանկարծ ասածս, անարդյունավետ է, որովհետև մի ամբողջ խումբ մեկ գործին ծառայեցնելը էլի ռեսուրսների կառավարման առումով ճիշտ չէ։ Եթե մենք խոսում ենք ընդհանրապես այդ ժամանակահատվածի գործերի ուսումնասիրության մասին, այո, խումբը շատ արդյունավետ կարող է լինել։ Եթե մենք խոսում ենք մեկ կոնկրետ անհատական գործի մասին, որի հետևից գնում ենք, բավարար է ընդամենը փոփոխությունը այն մարմնի, որը իրականացնում է նախաքննությունը, ու պետք է նշեմ, որ նման պրակտիկա քնչական կոմիտեն արդեն ունի։ Գործերը, որոնք որ ոչ մեր խորհրդատվական եզրակացությունների հիման վրա, գնորից եմ կրկնում, դրանք խորհրդատվական են, դրանք պարտադիր չեն, դրանք վարույթների վերաբացման համար իրավաբանորեն որևէ ֆունկցիա չեն իրականացնում, բայց քնչական կոմիտեում հանձնարարվում են այլ քննիչների։ Քննիչների, որոնք որ նոր տեսանկյունից, նոր հայացքով կարող են նայել քրեական գործերին։ Աշխատանքային խմբի հաջողության գրավ ականներից մեկը գիտեք, որն էր Տիկին Նազարյան, որ աշխատանքային խումբը նոր աչքով էր նայում գործերին։ Մենք, ես չեմ ուզում որևէ կերպ խախտած լինեմ անմեղության կանխավարկածն ու ասել, որ դրանք կանխակալ վերաբերմունքի հետևանք են, չէ՞։ Մարդը տարիներ շարունակ քննում է գործը, իր մոտ ձևավորվել է այդ համոզմունքը, եւ այդ համոզմունքը կարելի շատ օբյեկտիվ։ Եվ այդ իրավիճակում, եթե չկան տարբեր կոռուպցիոն սխեմաներ, ուրեմն մարդուն մեղադրել, քնիչին մեղադրել, որ դու անարդյունավետ ես, առնվազն անարդար է նրա հանդեպ։ Այս առումով ես կարծում եմ եւ մտածել եմ, թե ինչ ֆորմատով պետք է շարունակել, որովհետեւ աշխատանքային խմբի գործունեությունը շարունակել եւ այդ ֆինանսական միջոցները, որը որ աշխատանքային խումբն այս պահին իր ծախսում, այլևս կարծես անարդյունավետ կլինի։ Այս իմաստով ես մի քանի տարբերակ ունեմ մտածած, որոնցից մեկը նոր միավորի կողմից, թեկուզ կազմակերպաիրավական ձևը կարևոր չի, դա կարող են լինել այն հավակնորդները դատախազ դառնելու, որոնք պրակտիկա են անցնում, հա, պարտադիր պրակտիկա են անցնում դատախազությունում, այդ գործերն ուսումնասիրող խմբերի մեջ լինեն անընդհատ, որպեսզի նոր հայացքով նայեն գործերին, նորովի լսեն ծնողներին։ Հակառակ դեպքում մենք ունենալու ենք անընդհատ տեղում դեպոտ նախաքնություն, ենք տալու ենք նույն քննիչին, քննիչը գալու ասելու է, ես ես կարծիքին էի, ու մենք արդեն իրավական որևէ մեխանիզմ չունենք այդ քարտիկի վրա ազդելու, ու դա սխալ է։ Մենք պետք է հնարավորություն տանք քննությանը նոր տեսանկյունից նայելու, եւ վերջո հա կարող է գալիս ենք այն եզրակացության, որ ճիշտ էր նախաքննությունը։ Սևազգեստ մայրերը դժգոհ էին կամ կոնկրետ գործով դժգոհ են, որովհետեւ իրենց համար ցանկալի լուծում չի եղել, բայց իրականում հանցագործության դեպք տակը չկա։ Օրինակ գործերից մեկով վերջերս եվրոպական դատարանը, եթե չեմ սխալվում, բողոքը վարույթ ընդունելը մերժեց, որովհետև կրեդիտավորական խախտում չտեսավ։ Եվ այս առումով այո, նման իրավիճակներ կարող են լինել։ Ուզում կարողացա պատասխանել ձեր հարցին։ Արձագանք։ Այսինքն հետամուտ եք լինելու, որ այդ գործերը քննեն նոր դատախազները, ես ճիշտ եմ։ Հասկողություն իրականացնեն այն մարդիկ, ովքեր նախկինում այդ գործերով չեն զբաղվել, որպեսզի մենք կարողանանք ունենալ նոր մոտեցում, նոր հայացք։ Խոսքը չի գնում ցանկալի հայացքի մասին, խոսքը գնում է նոր հայացքի մասին։